Մարդկանց սկսել է կամաց-կամաց չհետարշել, քաղաքական ավելի շատ է հետարշում, քան հոգևորը, ինչու, որովհետև մեր հոգիները դադարգվել է, որովհետև տեսնելով նման կերպարներին ուղղակի ասում ես, բա լավ, էսրա վերջը ինչ է ալնելու։ Նույն էլի ուզում եմ շուրգավ խնդրում եմ չընդատեք, այս Աճապարյանը ինչա, դրա վերջի ես քայլերը, լսեք ես ինչա կատարում։ Ոնց կարելի է զինվորը, որը որ ասենք զոհվել է սահմանին, արդեն իր մահով նա սրբացածը, նա հատակված է մեր ժողովրդի կողմից, ինչ որ եկեղեցական կանոնակարգին հետևել։ Այդ մի շուրգանք հետևենք ձեր վարկագծին, հլ միա դուք լրիվ հետևում եք այդ եկեղեցական կանոնակարգերին, ումից եք վախում, եթե երեխան զոհվել է, այ մարդ, դրան վիշտ է, ընտանիքի հետ համագյուղացիների, մենք տեսանք կադրերը, թե ինչպես էր գյուղապետը ասում, որ մենք եկեղեցի չենք գրավել, մենք ընդամենը դիակը տեղափոխել ենք եկեղեցի, միջդեռ այդանում եկեղեցին գրավել են, հորդ դուքյանը, սեփականությունը, ինչ ասեք, հասկանամ, ով եք։